Բարև ձեզ, ես Կյուրեղյան Սարան եմ։ Ես այսօր ձեզ կպատմեմ աշնան մասին, ձեզ ոտանավորներ կասեմ։ Տերև ծառը, Աթաբեկ Խնկոյան։ Փչեց ցուրտ քամին, եկավ մեկ մշուշ, թերթերը թափեց, ծաղիկը քնքուշ։ Անտերև ծառը ճյուղերը ջոջեց, աշնան քամու հետ կանգնեց ու վիճեց։ Այ տերևներս մեկ-մեկ պոկեցիր ու աչքիս առաջ գետնին աճեցիր։ Հիմա ես ձեզ կպատմեմ աշնան մասին։ Աշունը ունի 3 ամիս. սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր։ Հիմա հոկտեմբերն է, և արդեն ցուրտ է լինում։ Միշտ տաք շորերով ենք դուրս գալիս։ Եվ աշնանը տերևները թափվում են, սկզբից դեղնում են, չորանում են ու թափվում են։ Ես աշունը շատ եմ սիրում, որովհետև շատ եմ սիրում, գեղեցիկ է։ Անտառները շատ գեղեցիկ են երևում հեռվից։ Չիթկներն էլ թռչում են տաք երկրներ։